Սեպյան, Երևանից այսօր ընդհանուր քանի հոգի է Բերմանի ընդարկվել։ Այս պայուսակ 21։ Բերմանի ընդարկվածների ծնողները բողոքում էին, որ տեղյակ չեն, թե որտեղ են իրենց ավակները, ամուսինները, արդյոք այստեղ են, թե տեղափոխվել են այլ վայրեր։ Կարծում եմ, տեղեկացված կլինեն, եթե տեղեկացված չեն, անպայման տեղեկացված կլինեն։ Ամեն դեպքում անվտանգ տեղում են գտնվում, ոստիկանության ստորաբաժանում են գտնվում։ Ծնողներից ոմանք նշում էին, որ մեկի ամուսինը առողջական խնդիրներ ուներ, մյուսի տղան, առողջական խնդիր ունեցող Բերմանի ենթարկվածներին արդյոք ցուցաբերվել է համապատասխան բժշկական օգնություն։ Չեմ իմանում, ով առողջական խնդիր ունի, բայց վստահ եմ, եթե որևէ մեկ առողջական խնդիր ունի, տեղում դիմի տվյալ պայն գտնվող ոստիկաններին, կստանան համապատասխան բուժօգնություն։ Պարոն Սեպյան, իսկ ստորագրությամբ ազատ արձակվողներ եղել են Բերմանի ենթարկվածների մեջ։ Եթե չեմ սխալվում, կարծեմ այո։ Իսկ արդեն քրեական գործեր հարուցվել են, թե դա։ Այո, միանշանակ քրեական գործ հարուցվել է, և քրեական գործի շրջանակներում բոլոր միջոցառումները իրականացվում են։